Ես ուզում եմ հիշեցնել վերստի մեր շարժման էության մասին, անընդհատ ասելու եմ սա, որ մարդկանց մտքից հանկարծ որևէ ձևով դուրս չգա, սա քաղաքակրթական շարժում է, սա արժեքների մասին է, մեր լայն իմաստով հաշտության օրակարգի մասին է, մեր հայակենտրոն պետականապահպան գաղափարի և դրա իրագործման մասին է, սա պատվի և արժանապատվության մասին է, իվերջո սա ամբողջական սիրո մասին է և արդարության մասին է, այս արժեքները մեր տնից հեռու չպտի գնան, ինչպիսին է լինել մեր կյանքի ելևէջումները այս շարժման հետ կապված, այս արժեքները պետք է մնան որպես առանցքային սյուները, հիմնասյուները, մենք իրավունք չունենք այլ կերպ նավարկելու և այլ կերպ տատանվելու, չպետք մոռանանք սրա մասին, այո մենք փողոցում ենք լինում, այս կամ այն գործողությունն է տեղի ունենում, բայց այդ բոլորը, այդ բոլոր գործողությունները այս արժեքների ներդրման ու գործադրման մասին են, որոնց դեմ են պայքարում այս մարդիկ, ես անընդհատ չեմ օգնելու, չեմ դադարելու ասել, որ մենք սկսել ենք այս շարժումը իրավական հիմքերով մեր հայրենիքը բզկտելու կոչված, որտեղ միայն այս պահին, ինչպես ասել եմ, սահմանազատումը տեղի ունենում, սահմանագծումը տեղի չի ունենում, որը տեղի ունենում լրիվ հակաօրինական, հակասահմանադրական հանցանքով, նույնիսկ ոչ կառավարության ստորագրությամբ, այլ մի ինչ-որ հանձնախմբի կողմից ներդրված, սա ուղղակի որևէ պետության կյանքում տեղի չի ունենում, և հետևաբար նաև իրավական իմաստով, օրինական իմաստով սա շատ հստակ ուղղություն է, և ինչպես միշտ ասել եմ, բարոյական իմաստով, ստի մասին է, ստի ընդեմ ստի և ճշմարտության հաղթանակին, և մեր տերը ասել է, և ես արտահայտությունը ես միշտ կրկնում եմ ամեն օր, ճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը կազատի ձեզ, հետևաբար այդ ճշմարտության ճանապարհով նաև ազատագրության մասին է, ազատության մասին է, այո մեղքից ազատվելու մասին է, չարիքից ազատվելու մասին է, քաղաքական լուծումներ իրենց լուծումներն ունեն, բայց եթե իրենց հիմքում չեղան հոգևոր բարոյական լուծումներն ու արժեքները, մի օր կլինեն մի քիչ լավ, հաջորդ օրը այս մարդկային տեսակի կփոխվեն, կդառնան աղետ, ինչպես որ այս մարդիկ եկան իշխանության, ինչ էին ասում, սիրո և հանդուրժողության մասին, հետո ինչ դարձավ, դարձավ ատելության և թշնամության մասին, դարձավ սպտի մասին, դարձավ իրեն շահերին ծառայեցնելու մասին ամեն օր, ամեն ինչ, և ոչ միայն իրեն շահերին, այլ նրան շահերին, ովքեր իրենց տերերն են, այսօր նորից Ադրբեջանում խոսել եմ, բայց այդ թեմայով երևի վաղը նորից պետք է խնդրեմ մեր սիրելի պարոն Գեղամյանին, Վարուժան ինքը ներկայացնի, բայց ես մի քանի բաներ եմ ուզում ասել, որ երեք Գյումրիում եմ նշել, ինչպիսի պատկերացում ունենք մենք մեր երկրի մասին, ինչպիսի երկիր ենք ուզում տեսնել մեր կյանքում, բացի իր իրավունքների, պարտականությունների, ազատությունների, այս հիմնարար սկզբունքներից բացի, ամեն ինչի, ազատության, իրավունքի, ժողովրդավարության, որոնք հիմնարար սկզբունքներ են, մենք նաև ուզում ենք տեսնել, քանի որ նաև փոքր երկիր ենք, մեր կյանքում ինչ տեղի ունենում է, տեղի ունենում մեր կողքը հենց, տեղի ունենում մեր դրացի կյանքում, հարևանի կյանքում, օրինակ ոստիկանները, որոնց մասին խոսում ենք այս քանի օրը անընդհատ և միշտ, մեր դրկիցն են, մեր հարևանն են, ոմանք մեր ընկերներն են, մարզերում ուղղակի տնից տեղից են բոլորը, այդքան մերձ ենք մենք ապրում իրար հետ,
Բանակի մասին ենք խոսում, եթե անմիջական ընտանիքից չունես զինվոր, անպայման կողքից կա, ինչ իմանամ, մյուս հարևանի տնից կա, եւ այսպես չէ, այսինքն այդ ամբողջությունը, մերձավորությունը, եւ լավը, եւ վատը, լավը այն իմաստով, որ մարդիկ, եթե իրար ճանաչում են, որոշակիորեն չգրված, զսպվածություն ունեն մյուսի նկատմամբ, եւ եթե չեն ճանաչում իրար, նաեւ վատը այն իմաստով, որ այդ ճանաչողությունը բերում է նաեւ այլ զսպվածության, որ այդ մարդու գործածը դու չես դատապարտում, ասելով դե լավ ինչ գործ ունեմ, իմ գործը չի, վատամարդ չլինեմ, մինչև գալիս քեզ է հասնում դա, եւ այդ իմաստով վատը, մինչդեռ լայն հասարակությունների մեջ այդ հիմնարար արժեքների վրա հիմնված մարդիկ նաև այդպես են գործում, ոչ թե ծանոթ բարեկամով, այլ արժեքներով, գաղափարներով, թեպետ դա էլ է կեղծ անկեղծ ասած, մեր պատկերացումներն են այդպես, բայց իրական կյանքում այդքան էլ այդպես չեն. Դրսում արտաշխարհում, այդ քաղաքակիրթ աշխարհում կողքի դրածին երևի չճանաչի մյուսին, տարիներով ապրեմ միասին, սկի չիմանալ ովքեր են. Հիմի կասեն, դե մեկը մյուսի կյանքին չի խառնվում, հա, թող չխառնվեն, բայց կապել չունեն, դրա իման վրա կառուցված է նաև հասարակական որոշակի, թե օրենքների, թե հասարակական ընկալումների, այսպես ասած, վարքաբանությունը, որը նաև մեր նման հասարակությունների ինչ-որ ձևով, հանրությունների ինչ-որ ձևով խորթը, բայց լայն, ընդհանրական հարցերի նկատմամբ կարող են լինել մարդիկ շատ ուղիղ, ազատ վերաբերմունքով։ Սա շատ կարևոր հարց է, կամ եզրաշերտը։ Ես ինչու սրա մասին ասեմ, որովհետև երբ հարցում ենք, թե ինչպիսին ենք ուզում, որ լինի մեր երկիրը, մենք ուզում ենք, երեք Գյումրիում էլ եմ ասել, մենք ուզում ենք, որ ոստիկանը ոչ թե վախի, այսպես ասած, առարկա լինի եւ անարգանքի, եւ մարդիկ տեսնեն, ասեն, դե չենք ուզում երեսին նայել, այլ հակառակ, հարգանքի, որպես իր շահերը պաշտպանողի, այդ գաղափարաբանությունը փոխվի, ոչ թե ծառայող լինեն այս կամ այն անձին ու սիստեմին, կամ սիստեմը չկա, անձին կամ անձանց, այլ ծառային իրենց պետության շահին, ճշմարտությանը ծառայեն, այն երդումին, որ իրենք տվել են, բանակը կոչված լինի հայրենապաշտպանության, ոչ թե հայրենահանձնման, որի աչքերի առջև իր հայրենիքը, իր իսկ բանակի մեջ ներգրաված, զինված ուժերում ծառայած իր անդամների, մեր հերոսների, մեր զավակների կյանքով ձեռք բերված, կյանքով նվաճված հայրենիքը իր աչքերի առջև հենց այդպես գնա, ինքն լավ զգա իրեն, ի՞նչ է պատահել, գումարը կա, հագուստը, բանը, համազգեստը կա, տունը կա, մեկ-մեկ էլ ատեստավորումը կանցնեն, հողը կշատանա, բայց դա է էությունը բանակի, դա է զինված ուժերի էությունը, դրա համար են մարդիկ գումարներ վճարում, որպեսի անվտանգություն ապահովում։ Բժիշկը, պետք է բժիշկը այնքան ապահոված լինի, որ երբեք գործառնական հարաբերությունները կամ իր այցելուին երբեք, չեմ ասում, որ այդպես է, բայց գաղափարը, երբեք չդիտարկի որպես շահի աղբյուր, եւ նույնն էլ այդ հիվանդը կամ այցելուն չդիտարկի, որ բժիշկը անպայման պետք է ինչ-որ կերպով, ամեն ինչով ավելի ճիշտ, իր ուզածները անի, պարտադրող չպտի լինի, եվ ես բժիշկ այցելու փոխհարաբերությունը պետք է լինի փոխադարձ վստահության վրա, ոչ թե փոխադարձ անվստահության վրա։ Ուսուցիչները, տեսեք ինչ էր լինում ուսուցիչների հետ, վաստակով տարիներով ուսուցիչ են, որպես ով է նա ընկալվում, թե աշակերտի մոտ, եւ դա պարզապես աշակերտից չի գալիս, այլ համակարգից թելադրված,
ուսուցչին իր աշխատավարձի իմաստով որոշակի բարձր աշխատավարձ չի վճարում, որ ամենակարևորն է, ուսուցիչ չկա, երկիրը ապագա չունի, որովհետև սերուն դաստիարակող ու կրթող չունի, որովհետև արժեքների փոփոխություն ունի, ուսուցիչի իմիջի այլոցը մտնելու դասան, այո, պետք է բարձր վճար լինա, եւ դրանից հետո նոր այդ ատեստավորումը, չգիտեմ ինչ կոչվածը, դրանից հետո դա պիտի դառնա ուղակի խրախուսանք, ոչ թե պայման, որ դու սա կանես, կանցնես, աշխատավարձդ կբարձրացնենք, որ արհեստականորեն մարդը ընկնի ուղակի անհասկանալի վիճակում հայտնվի, թե իր աշակերտների առջև, եւ թե հատկապես այդ պարտադրող մամլիչի դիմաց։ Նույնը վերաբերվում է նաեւ զինվորականներին, նույն կերպով, նույն ձևով։ Գյուղը, ես սրա մասին շատ եմ խոսել, ուրեմն անընդհատ ծաղրվող է գյուղացին ու գյուղը, անընդհատ, բայց մետ աչքին էրս, որ լայն բացենք, տեսնենք, թե ոնց ենք մենք սնվում, որտեղից ենք սնվում, անշուշտ այսօր հսկայական հարվածի ներքո է գտնում գյուղատնտեսությունը, ես ինչպես ասացի, կհրավիրենք մարդիկ կգան կխոսեն, բայց մեր վերաբերմունքն ինչ է գյուղի նկատմամբ գյուղացու, եթե գյուղը պետք է տները քանդված լինեն, ճանապարհները քանդված լինեն, պետք է մարդիկ ինչ իմանան, հեռուստացույցով, մամուլով, ավելի շատ բանով, այդ տեսանյութերով կամ ներկայացումներով, տարբեր տեսակի, ծաղրեն ու ծաղրեն անընդհատ գյուղացու, որի մշակումներից են օգտվում իրենք, մի տեսակ սնվում են այդ բոլորից, ուրիշ արձ, եթե Թուրքիայից են բերում իրենց ապրանքները եւ դրանով են ապրում, բայց գյուղն ու գյուղատնտեսությունը այսօր ինչ վիճակում են, մեր երկիրը հիմնականորեն այդպիսի երկիր է, գյուղատնտեսական երկիրը, բոլոր հնարավորություններն ունի դառնալու այդպիսին, բայց նախարարություն չունի, եւ այն եղածն էլ չգիտես ինչին է ծառայում, պարենային անվտանգության խնդիրները ով է լուծում երկրում, որ ոլորտը, որտեղ, եթե ոչ գյուղացին, եթե ոչ գյուղատնտեսությունը, սա շատ կարևոր հարց է մեզ համար, եւ մեր մտքի մեջ էլի եմ ասում, ծաղրանքին համահավասար է դարձել գյուղացին, ըստեղ մեր միջի եղածները քանիսն են քաղաքներում ծնված մեծացած, գրեթե կարող եմ ասել շատ չնչին տոկոս է, բոլորս էլ գյուղերից ենք, բայց մարդուն հարցնում ես որտեղից ես, ասենք օրինակ վերեմ մեր Շիրակի օրինակը, Շիրակի գյուղերից մեկից են, Ախուրյանից ասենք, ասում ես որտեղից ես, ասում ես Գյումրից, կամ Ազատանը ասեմ, որ ավելի, ասում ես որտեղից ես, ասում ես Գյումրից, Գյումրիի որ թաղամասից, չէ, Ազատանից են, գյուղից են, ինչո՞ւ վախենում ասել Ազատանից են, ծակումդ քեզ խանգարում, ինչու դու այդ վերությունն ու արժեքը չունես քո արմատների նկատմամբ, որ ուրիշ բաների մասին ես խոսում, դե ասում եմ որովհետև կարծում եմ մարդիկ չեն իմանա որտեղ Ազատանը, ոչ, սուտ ես խոսում, խափում ես, որովհետև ամաչում ես, որ ասես ես ինչ գյուղից եմ, ասա Ազատանից եմ, հետն էլ բացատրի, թե Ազատանը որտեղ է, այդ մարդն էլ թող իմանա, ես միշտ էլ ասել եմ, իմ ծնողները գյուղից են եկել, անունն էլ Rolling Stones, Զանգիբարան, եւ ինչու եմ ասում, որովհետեւ իմ ծագումը կամ ծնողներս կամ պապերս, բայց ավելի ուշ ագուլեցի են եղել, դա ուրիշ հարց, բայց ես չեմ կարող ասել ագուլեցի եմ ծագումով, այո, ծագումով միգուցե, բայց ամիջական ոչ, հիմա սա մեր հարց, ինչու ենք դա ասում, որովհետև մեր մտքի մեջ գյուղը արժեք չունի, հովեկություն անելու համար է գյուղը, եւ ես երբ որ ասում եմ արժեքային, դա պիտի փոխվի մեզ համար, մեր մտքի մեջ, շրջանները մեզ համար ռայոն են, մի օր մեկը ասել է ռայոնում եմ, ամբողջ կյանքը տուժել է դրա համար այդ խեղճ մարդը, ռայոն է, ռայոնում եմ, գնացի ռայոն, չէ ժողովուրդ, ձեր աշխարհն է ամբողջությամբ,
մեր սիրելի աշխարհն է։ Էլ չեմ ասում, որ դեից սնվելու մեր ունեցածը։ Քաղաքի մեջ, մայրաքաղաքում կամ այլուր, ի՞նչ է տեղի ունենում այսօր։ Համատարած սոցիալական ջարդ, որի նկատմամբ լուրր ենք մենք։ Կարմիր գծերով այս մարդիկ եկան իշխանության, ես չեմ ասում, որ կարմիր գծերը պետք է վերանան։ Չէ, կարգավորումներ պետք է լինեն, բայց ի՞նչ եղավ թանկացումները։ Այսօր մի մարդ է ինձ պատմել, այդ ամբողջ էությունը, բովանդակությունը, ի՞նչ հիմունքներով, ի՞նչ սկզբունքներով, ինչու մենք ընդվզեցինք դրա դիմաց, ասեցինք, որ դուք ուրիշ ծրագրով եք եկել իշխանության, ինչու եք սա բերել փաթաթել մեր վզին։ Դեռ մեծ բաները չեմ ասում, որի մասին անընդհատ խոսել են, իմաստնավորի Արցախը, իմաստնավորի մեր սահմանազատման, սահմանագծման գործընթացը, այդ ստերի շարքը գալիս, ասում եմ, ինչև մեր ամենօրյա սոցիալական բախումները գետի վրա, կենցաղային, սոցիալական խնդիրները, մեկին 10 թանկացրել են, չէ, ո՞վ է խոսել այդ մասին, ո՞վ է ընդվզել այդ մասին, ոչ ոք։ Երկրորդը, այդ տրանսպորտային թանկացումները, այդ նույն մարդիկ տրանսպորտային թանկացումների համար իրար պատառոտում էին։ Ես երբ ասում եմ արժեքային փոփոխության, սրանք այն շուշտ այդ մեծ խնդրի մի մասնիկն են, մի գուցե մեր մտքի մեջ, նրանք, ովքեր հատկապես այսպես ասած ստամոքսի ու հացի արժ չունեն, բայց բոլորս էլ ունենք խնդիրներ անարդարության հետ և ստի հետ, որոնց համար մի գուցե կարմիր գիծը, տրանսպորտը և մնացած հարակից հարցերը, մի գուցե շատ ցածր հարցեր են, բայց դրանք այն տրամաբանության արժեքային այն տրամաբանության մեջ են, որը կապված է մի հարցի հետ, սուտ խոսալու հետ, խաբելու հետ։ Այդ շղթանը ժողովուրդ, որ են մեծ խնդրից գալիս, ասում եմ, ինչև կենցաղ, վաղը ուրիշ բանը դառնալու, բայց այդ շղթան չի ընդհատվելու։ Տրանսպորտը ի՞նչ է դարձել, ինչպես այդ թանկացումները ի՞նչ են, այդ ստի մասին են, չէ, ո՞վ է ծրագրով այդպիսի բան ասել ձեզ, ո՞վ է ասել դրա մասի որևէ բան, ոչ ոք։ Եվ ասում եմ, երբ ասում եմ արժեքային փոփոխության, հիմնական մի հարց կա, պատասխանատվություն կրելու և ստի մասին, սուտը, որը մեր տան ճրակն է դարձել, ուղղակի ճրակ, լույս է տալիս սուտը մեր տանը, մենք էլ ուզում ենք, որ այդպես լինի, չէ, ասում ենք դե լավ չի, բայց համակերպում ենք դրա հետ, ինչու ենք համակերպում։ Եվ նաև, այո, ոմանք ասեն, նորից եմ կրկնում, դե ինչ արժեքներ են դրանք, բան չեն, չէ, մենք, վեր, գաղափարական, բան, բայց մյուս կողմից կգնանք ու կասեն, որ չէ, սա անընդունելի է։ Այդ մեկ շղթայա ժողովուրդ, բաժանված չեն իրարից, մեր մեծ ազգային, ազատագրական, պետական բարձր գաղափարները նաև բխում են այդ սոցիալական հարցերից, կենցաղային հարցերից նաև, որոնք մարդկանց իրար նկատմամբ թշնամացնելու առիթ են, սրանք ինչ արեցին, եկան ասեցին, դու որ խնդիր ունես, այս սիրելիս, այդ քո խնդիրը չէ, դու չես որ խնդիր ունես, այն մյուսն է, որ խնդիր ունի, այն մյուսն է, որ պատճառ եղել, որ դու խնդիր ունենաս, մենք կողոպտելու ենք, իր ձեռքից վերցնելու ենք ու խնդիրները լուծենք, եւ դա իրավունքը տվել ինձ, մեզ, արդարանալու մեր որդիների, զավակների առջև, ասենք, մեր ձախողվածը, չկայացած լինելը բարդելու Աշոտի վրա, Անայիտի վրա եւ այլն, ասենք, որ իրենք են արել, եւ ահավասիկ այդ գործիքներով մենք Աշոտին ու Անայիտին պատճառ բռնելով արդարանանք մեր ինքներս մեր առջև։ Սա են բերել, այդ ստի, որ ասում շղթան ամբողջ, այդ պարզ մեր սոցիալական հարաբերություն, որոնք մեր մեջ անվստահության, թշնամության, ատելության, այդ ինչ որ կար մեր մեջ, կոճակն է սխմել, միևնույն ժամանակ նաև այդ ստի գեր դոզավորումն են արել ամբողջի մեջ, որը դրա համար եմ ասում, դարձել է մեր տան ճրակը,
այդքան հարազատ, այդքան սիրելի, որը մեզ իրավունքը տվել ոչ մի բան չանել, ուղղակի իրավունքը տվել մեզ ապրել այդ ստի մեջ ու ոչ մի բան չանել, ասել դե այսպես է, դե այն է մեղավոր, դե այն մյուսն է մեղավոր, ես չեմ, իմ կյանքի ձախողման համար բոլորն են մեղավոր, բացի ինձնից, այս սա է, որ է, նորից եմ ասում, ես հարցից դառնում եմ մինչև ամենաբարձր արժեքը, սրա մասին է ուզում խոսել, եւ հիմա եւ վերստին հիշեցնել, որ մեր ամբողջ ամեն օրը հիմնված է լինելու հիշեցման վրա, որ այս շարժումը միանշանակ արժեքների մասին է, միանշանակ հաշտության օրակարգողը, արդարության, ճշմարտության օրակարգողը, այո չակնկալիքների օրակարգողը, ովքեր չեն հասկանում, նորից եմ ասում, չակնկալիքների օրակարգողը, հանուն պատվի եւ հայրենիքի եւ ճշմարտության արտանակը։ Հիմա այստեղ շատ մեծ պատվով ու երկյուղով ուզում եմ իմ շատ սիրելի եղբորը հրավիրել, մեր բոլորի եղբորը, հայրենիքի հորը, մեր սիրելի Դավիթ Համալյանին, ինչպես խոստացել էին, սա չմտածեք, որ համերգային ծրագիր ենք անում, դմբորների համար եմ դա ասում հատկապես, ոչ թե այստեղ գտնվող մարդկանց, ընդհանրապես լսում են, չէ՞, մեզ տարբեր տեղերից, պիացին համերգ են անում, ուրիշ բան չունեն, չէ՞, սա մեզ մտածելու առիթ է տալիս, մեր սիրելի արվեստագետների արվեստի միջոցով, մեր հոգիներին ու մտքերին հասանելիություն լինի, ներշնչում լինի, այն ինչի մասին, որ մենք խոսում ենք այստեղ, միասին զրուցում ենք, դա նաև որոշակի իմաստով մեր սրտին կպնի, մեզ մտածելու առիթ տա, ներշնչում տա, եւ այսօր այդ ինչ ասեմ, այդ շնորը փոխանցողը մեր սիրելի Դավիթն է, մեր բոլորի եղբայրը, ինչպես ասած է, հայրենիքի հայրը, մեր աննկուն սիրելի ընկերը։